Hasan Badaku. Ite khamak thaki khamak. Khamak thakam khamak. Partaderi gangste. Uyma nesteci paramoy azgayin zhoguin arach. Ste kesi manaman manatsats nesteci kalonav kinaman. Yek bu. Tu mana li tsav vtani, mana mart mana li ste. Hey. Yek brot. Եկ, սոսը ստիկաս, ուրեմն որոշում ենք կայացվել, կեսը մնում են ստեղ, մենք մի քանի ավտոր ենք բարձրանում ենք քաղաք, հա այնում ստեղ, նստեցիք, որո նստեցիք մաշինը եկիք, հա հա, նստեցիք քաղաքի մի տողոցավ նստեցիք եկիք, բարձրանում ենք քաղաք, որոշ պաշտոնյաներին բերենք մեր հետ ստեղ, կյամակ ազգային ժողովին առաջ, հուվել Erasmus Hruja, mașinica de tam motica, e ca zgai în jocul în araș. E ca se mă puțin în calon altă. Escană, se mi-e ce se mi-e tu sunt chem. Încerca să o pentă în canal.